46 կազմակերպություն, 46 կազմակերպություն աջակցեց այս իշխանություններին սահմանադրական դատարանի այդ շրջափակման օրերին։ Շրջափակման օրերին սահմանադրական դատարանի, եթե հիշեք, կորոնավիրուսի ժամանակ իրենք բան էին ուզում անեին, այդ հանրաքվե էին ուզում անեին։ Եվ այս 46 կազմակերպությունը հայտարարություն տարածեց, որով ինքը կրավորական կերպով աջակցություն էր հայտնում։ Այսինքն ասում էր, այդ 20 տարվա իշխանության զավթումը մի հատ ճանաչեք, ընդ որում 20 տարվա, այսինքն Լևոն Տեր-Պետրոսյանի տարիները չէր հաշվում, էլի, մինչև այդ սահմանադրական բարեփոխումները։ Մինչդեռ այդ 46 կազմակերպությունները պետք է դատապարտեին այդ հանրաքվեն, որովհետև գործադիր իշխանությունը զավթում էր դատականը։ Իսկ եթե դատական իշխանությունը զավթված է, բնականաբար քաղաքացիական հասարակություն, քաղաքացիական հասարակության համար ամենամեծ պրոբլեմն է, որովհետև եթե չկա արդար դատարան, քաղաքացիական հասարակությունը լինում է այդ ադրբեջանական մոդելի մեջ։